Ցայք հեռուստաընկերության եթերում Մեդինֆոյի հերթական թողարկումն է բարև ձեզ։ Այսօր տաղավարում հյուրընկալել են Գյումրու բժշկական կենտրոնի ավստրիական մանկական բաժանմունքի վերականգնողական ծառայության լոգոպեդ Գայանե Ասլանյանին։ Բարև ձեզ, տիկին Ասլանյան։ Շնորհակալ ենք, որ մեր հրավերն ընդունեցիք։ Շնորհակալ եմ հյուրընկալելու համար։ Կուզենայի նախ ճշտենք բժշկական կենտրոնի մանկական բաժանմունքում լոգոպեդի աշխատանքը ինչպես եւ որտեղից է սկսվում, այսինքն ինչու ներկայանում այս աշխատանքը։ Ուրեմն նախ ասեմ, որ լոգոպեդը զբաղվում է խոսքի եւ հաղորդակցման դժվարություններ ունեցող երեխաների բացահայտմամբ, կանխարգելմամբ եւ իհարկե հետևանքները շտկելու, խնդիրները հաղթահարելու գործով։ Եվ ապա ասեմ, որ մեր աշխատանքը սկսվում է վերականգնողաբանի երեխայի ընդունելությունից։ Ընդունում է վերականգնողաբանը, դիտարկում է, վերահանվում երեխայի խնդիրները, կազմվում է երեխայի առողջական խնդրի պատմության քարտ և նշանակվում են մասնագետներ, որոնք պետք է աշխատեն այդ երեխայի հետ տարբեր նախնական աշխատանքներ։ Նշանակվում է երկու մասնագետ երեխայի կարիքներից դուրս գալով։ Եվ ընդունում է նեղ մասնագետը, մեր մասնագետներն են հատուկ մանկավարժը, հատուկ հոգեբանը, էրգոթերապիստը, սուրտոթերապիստը, ֆիզիոթերապիստը, նշանակվում են մասնագետներ եւ աշխատում ենք։ Նեղ մասնագետը ընդունում է երեխային, ես ընդունում եմ երեխային եւ հետազոտում եմ իր խոսքը, խոսքի զարգացման առանձնահատկությունները, գնահատում եմ եւ կազմվում է անհատական միջամտության պլան, ըստ որի դրվում են նպատակներ եւ ըստ քայլերի կատարվում է այդ նպատակը։ Անում ենք առաջնային գնահատում, միջանկյալ գնահատում, որոշ ժամանակ աշխատելուց հետո գնահատվում է երեխան, վերահանվում հաջորդի աշխատելու խնդիրները կամ աշխատանքների ամրապնդման աշխատանքները և շարունակվում են աշխատանքները մինչև վերջնական գնահատում։ Վերջում արդեն գնահատվում է երեխան, ունենք շատ հաջողված դեպքեր, լավացումով դուրս գրումներ, թե երեխայի կարիքից առանձնահատկություններից ելնելով, երեխաներ ունենք, որ լավագույն արդյունքով են դուրս գրվում, երեխաներ ունենք, որ միջին արդյունքով են դուրս գրվում, ունենք հաջողված շատ դեպքեր։ Այդ դուք ձեր խոսքում հիմնականում երեք գործոն նշեցիք՝ բացահայտում, կանխարգելում և հետևանքների շտկում։ Սրանց մասին կուզենայի առանձին խոսեինք։ Այ կոնկրետ ինչ բացահայտման մասին է խոսքը։ Խոսքի խնդրի բացահայտման, որը այսպես ասենք, ծնողները կարող է տեսնեն երեխայի խնդիրը, կարող է եւ ոչ, կամ տեսնեն շատ ավելի ուշ։ Իսկ երեխայի 1-ից ավելի 5 տարեկան ժամանակահատվածը շատ կարևոր ժամանակահատված է խոսքի զարգացման համար, ընդհանրապես երեխայի զարգացման, բոլոր ոլորտների զարգացման համար, դրա համար պետք է շուտ տեսնել խնդիրը և դիմել մասնագետի։ Լինում են, որ պոլիկլինիկաներից բժիշկները, մանկաբույժները նույնպես տեսնում են երեխայի մոտ խնդիր, ուղղորդում են մեր մոտ։ Այսինքն այդ հայտնաբերումը ու կողմից պետք է իրականացվի։ Վաղ հայտնաբերումը, ասելով դա, այսինքն եւ մասնագետի, նեղ մասնագետի կողմից պետք է գալիս է երեխան, բայց կարող է ծնողը խնդիրներ չտեսնել։ Ուսումնասիրում ենք, հետազոտում ենք, դիտարկում ենք մեր ենքանում, մասնագիտական խորհուրդներ ենք անում եւ բացահայտվում է երեխայի խնդիրը, խոսքի տարբեր խնդիրներ իհարկե, եւ համապատասխան աշխատում ենք, որպեսզի հետևանքն այդ խոսքի խնդիրները հաղթահարենք։ Դժվարությունը կարծես թե կանխարգելումներ։ Ահա, կանխարգելումը, այսինքն հենց սկսելը, աշխատանքի սկիզբը, դա հենց թույլ է տալիս, որ կանխարգելել, այսինքն չխորացնել երեխայի խնդիրը
եւ սկսել աշխատել, երբ աշխատում ես, արդեն քիչ-քիչ հաղթարում ես երեխայի խնդիրները, դժվարությունները։ Ծնողին տրվելով խորհուրդներ, անպայման մասնակցություն ունի մեր աշխատանքում ծնողը, ծնողի դերը շատ մեծ է, ծնողը պիտի անպայման մեր խորհուրդների ու առաջադրանքների արդյունքում կունենա, հաստատ կունենա երեխայի մոտ մեծ փոփոխություններ։ Ունենք լավ աշխատող ծնողներ, որոնք տված խորհրդից ու առաջադրանքներից էլ ավելի են աշխատում եւ իրանք ունեն, երեխաներն ունեն ավելի լավ արդյունքներ։ Եւ բնականաբար հետևանքների շտկումը արդեն կոնկրետ աշխատանքն է երեխայի հետ։ Այո, կոնկրետ աշխատանք, ունենք տարբեր մեթոդներ, մեթոդիկաներ ըստ երեխայի խնդրից, կրկնում եմ նորից, ըստ երեխաների խնդրից դուրս գալով, ինչ կարիքներից դուրս գալով, մենք շտկում ենք, հետևանքները վերացնում ենք։ Ասեմ, որ խոսքի խանգարումները հանդիպում են եւ առանձին, որպես միայն զուտ խոսքի խանգարումներ, ինչպես հնչարտաբերման դժվարություն կամ առանձին ուրիշ արտահայտված ձևեր, եւ արտահայտվում են նաեւ այլ զարգացման խնդրի հետ միասին, որոնցից են մտավոր հետամնացությունը, մանկական ուղեղի պարեզը, նաեւ աուտիզմի սպեկտրի խանգարում ունեցող երեխաների մոտ խոսքի եւ հաղորդակցման դժվարություններ ունենք, լսողական խանգարումներ ունեցող երեխաների մոտ կան խոսքի խանգարումներ, հոգեկան տարբեր խնդիրներ ունեցող երեխաների մոտ կարող են լինել հաղորդակցման դժվարություններ։ Ծնողը երբ պետք է անհանգստանա։ Ուրեմն այսպես, ծնողները սկսենք 1 տարեկանից թեկուզ, եթե 1 տարեկան երեխան տեսնում են, որ ձայնին չի արձագանքում, կամ չի շուրջ գալիս ցայնի կողմը, կամ խոսքը դժվարությամբ են գալում, ասված խոսքը կամ չի ընկալում երեխան, ծնողը զգում է, որ խոսքը չի ընկալում, կամ սոցիալական ժպիտը չի արտահայտում, մինչև 1 տարեկան երեխան պիտի անպայման հաղորդակցում է, ինչպես իրեն միմիկաներով, ժեստերով, մարմնի, ասես ասած, մարմնի լեզվով, սոցիալական ժպիտով արտահայտում է իր պահանջմունքները, արտահայտում է իր ցանկությունները, արտահայտում է իր գոհունակությունը։ Այդ պատճառով մայրը, ծնողը ընդհանրապես շատ ուշադիր պետք է լինի, մինչև 1 տարեկան, եթե երեխան այդ նշունի այդպիսի այդ գործունեություն չի ծավալում կամ մատիկով ցույց տալ չունի, ուրեմն պետք է անհանգստանալ, բայց մինչև 2 տարեկան, այսպես ասենք, որ երեխաները կարող է չեն կատարում մի հրահանգ պահանջող, մի գործողություն պահանջող հրահանգ, առնվազն մի գործողություն պահանջող հրահանգ, եւ մեկուսանում են, խաղում են միայնակ, ընկերների հետ չեն խաղում, եւ ունեն քիչ բարեր բարապաշարում, այսինքն 1 տարեկան խոսքը երբ է սկսվում, 1 տարեկանից նոր սկսում է երեխայի խոսքը, ավելանում է, 2 տարեկանում ունեն արդեն առնվազն նվազագույնը 50 բար պետք է ունենան, բայց եթե տեսնում են, որ բար չկա կամ կան շատ քիչ նախադասություններ չի կազմում, այդ դեպքում անպայման պետք է անհանգստանալ, չի անվանում արձագանք, անվանը չի արձագանքում, այդ պետք է անհանգստանալ։ Շատ դեպքերում այդ ուշ խոսելու, հա, հանգամանքը այդքան էլ չի անհանգստացնում ծնողներին, որովհետև տատիկ-պապիկները հիմնականում ասում են, չգիտեմ, որ եղբայրը, որ եղբայրը ուշ է խոսել եւ այլն, այսինքն ամեն դեպքում չպետք է կապել սրան նրա հետ։ Այո, ճիշտ է, ժառանգականությունը կարևոր բնույթ է կրում, բայց պետք չէ այդպես մտածել, որ ասենք տատիկ, պապիկը կամ հորեղբայրը կամ օրժուակույրը ուշ է խոսել, կխոսի, էլի ժամանակը կգա կխոսի, ոչ, պետք է անհանգստանալ, եթե նշվածս խնդիրները տեսնում են երեխայի մոտ, պարտադիր պետք է անհանգստանալ, որովհետև երեխաները ճիշտ է, բոլորն ունեն կենսաբանական խոսելու կարողություններ, սակայն երեխաները տարբեր են, երեխաները անհատական են,
մոտեցումները, յուրաքանչյուր երեխա ունի իր անհատական հատկանիշները։ Ճիշտ է, այսպես սկսենք, որ խոսքի զարգացումը ինչպես է լինում, հենց սկզբից, նոր ծնված վաղ մանկությունից էլ երեխաները մինչև խոսքով արտաբերելով խոսքը ունենում են խոսք իրենց ճիչով, հաղորդակցում են իրենց լացով, հետո 3-4 ամսեկանում սկսվում է գղգղանքի փուլը, որտեղ հետո շարունակվում է, որ հաջորդում է 5-6 ամսական թոթովանքի փուլը, հետո արդեն 1 տարեկան ժամանակահատվածում արդեն պիտի երեխան ունենա բարքոնե, մամա, պապա, եթե չունենա էլ, բարով չհաղորդակցվի, գոնե մենք զգանք, որ երեխան սոցիալական իրաժպիտով մեզ հասկանում է, ժպտում է մեզ, ասում ես ցույց տուր, ես առարկան, ինքը կարող է մատիկով շուրջ գալ, ցույց տալ կամ հայացքով։ Երբեմն լինում է, երբ երեխաները իրենց համար պայմանական բարեր են ստեղծում ամեն առարկայի իրի նկատմամբ։ Ճիշտ եք, շատ ճիշտ եք, երբեմն շատ հաճախ հիմնականում երեխան սկսում է խոսել, ասենք թե 2 տարեկան վերցնենք, որ արդեն բառապաշար ավելացել է, մի 50 բառ առնվազն պիտի ունենա, սկսում է խոսել իր լեզվով, բայց պետք է այստեղ ծնողի դերը շատ մեծ է, պիտի ծնողը հասկացված պետք է լինի երեխան, ծնողը պետք է հասկանա երեխային, անընդհատ չուղի սխալը, պետք չի ուղել երեխայի, այտես դու այս սխալ ասեցիր, պետք է անպայման հասկացված լինի երեխան, ոչ թե ասել, որ կրկնի, այ այս սխալ ես ասում, այլ ոչ, տալ մատուցել ճիշտ խոսք, երեխան ընդհանրապես պիտի լսի ճիշտ, դանդաղ, հասկացված խոսք, արագախոսությունը ծնողի կողմից կամ շատ բարերի ներմուծումը երեխայի փառապաշար, դա չի ավելացնի երեխայի փառապաշար կամ չի զարգացնի խոսքը, երեխան պետք է լսի պարզ, հասկանալի և իրեն հասանելի ֆունկցիոնալ նշանակություն ունեցող բարեր, այսինքն այն բարերը, որ իրա կենցաղում է, որ իրան պետք է, անհրաժեշտ է, ավել բարեր, որ բառապաշարը հարստացնել կամ իրեն ավելորդաբանությունը կխանգարի, այո, իհարկե կխանգարի, պետք է իրա հասակին համապատասխան, իրա տարիքին համապատասխան բառապաշար, հետո երեխան ինքնուրույն ինքը կավելացնի այդ բառապաշարը, իհարկե ինքնուրույն ասելով, միջավայրը շատ նշանակություն ունի երեխայի խոսքի զարգացման համար, դրա համար պետք է ճիշտ խաղ երեխայի հետ, ճիշտ խոսք երեխայի հետ, մտել երեխայի խաղի մեջ, միասին խաղալ, չթողնել երեխային, այ հիմա այս ժամանակներում շատ է էկրանների մոտ նստած երեխաները, որը իհարկե լուրջ խնդիրներ է հանգեցնում, շարունակեմ, 3 տարեկան երեխան պետք է ունենա առնվազն, նվազագույն էլ է 100 բառ, այստեղ արդեն ավելանում է նախադասությունները, ավելանում է բարերի քանակը նախադասության մեջ, ունենում են, դա նորմա է, խոսքի քերականական կառուցվածքի խանգարումներ, շարահուսական կառուցվածքի խանգարումներ, ինչպես նաև հնչարտաբերման խնդիրներ, դա նորմայի մեջ է, բնական է, որովհետև զարգանում է երեխայի խոսքը, այ հենց այստեղ քայքայ պետք է ծնողի ներդրումը, որ երեխան պարզեցնի, հստակեցնի իր խոսքը, դա իհարկե ծնողի և միջավայրի ներգործության շնորհիվ, 4 տարեկանում արդեն մոտենում է մեծահասակի խոսքի նման պետք է լինի, մոտենում է այդ սանդղակին, էլի ավելանում է նախադասությունների քանակը, հաղորդակցման ձևերը, հարցերի պատասխաններ, հարցերի շարքեր են ունենում երեխաները, 5 տարեկանում արդեն մեծահասակի համապատասխան խոսք պիտի ունենա և նախապատրաստվի դպրոցին արդեն, իսկ այս տարիքում արդեն ծնողները մի քիչ անհանգստանում են, որ երեխաները ունեն հնչարտասանության դժվարություններ, հիմնականում այդ տարիքում, որ պատրաստվեն դպրոց գնալու, շատ սակ ովելի է,
ցանկալի ու ճիշտ նետ, որ պետք է 6 տարեկանում դպրոց գնա երեխան, դրիվ ամբողջական պարս առանց հնչարտաբերման դժվարությունների խոսքով, որպեսզի հետագայում չունենա գրավոր խոսքի խնդիրներ։ Այս ընդհանուր խոսքի զարգացումը երեխայի կոնկրետ ցես հիմնականում որ տարիքային խմբի երեխաների համար են դիմում եւ արդյոք հեշտ է նրանց հետ շփման մեջ մտնելը։ Հիմնականում դիմում են 3-ից 4 տարեկան երեխաների ծնողները, արդեն անհանգստանում են ու հիմնականում դիմում են խոսք չունենալու պատճառով։ Սակայն երբ դիտարկվում է երեխան, հետարձոտվում է երեխան, անպայման տեսնում ենք, որ խոսքից զատ երեխան ունի տարբեր ոլորտների խանգարումներ։ Այդ պատճառով էլ խոսքը կարող է հետ մնալ իր տարիքից, ունենալ հոգեկան զարգացման խանգարում, մտավոր թերություններ, լսողական խնդիրներ, հաղորդակցման դժվարություններ, խոսք ընկալելու դժվարություն։ Սկզբից պետք է խոսքը ընկալի երեխան, հետո նոր արտաբերի։ Այդ պատճառով այդ տարիքի երեխաները, այո, հետազոտվում են եւ ասացի արդեն նշանակվում են եւ զուգահեռ աշխատում ենք, սկսում ենք վստահության դաշտի ստեղծումից երեխային, պետք է երեխային ընդունել, երեխան շատ զգայուն են իրանք, շատ զգում են, թե ինչպես է իրանք վերաբերվում, այդ իրանք ջերմությունը, այդ վստահության դաշտի ստեղծումը շատ կարևոր հետագա աշխատանքի համար։ Դրա համար պիտի երեխային ընդունել, երեխան զգա, որ այդտեղ ապահով դաշտ է, այդտեղ ոչ մի խնդիր չունի ինքը, այստեղ խաղում է։ Մեր ամբողջ թերապիան խաղային թերապիա է, մենք աշխատում ենք խաղերի միջոցով զարգացնել երեխայի հմտությունները։ Եվ սկսում գալիս են, հաճույքով են գալիս երեխաները, սկզբից կարող է ունենանք լացով երեխաներ, որտեվ անծանոթ միջավայր, այդ ինքը չգիտի այդտեղ իրեն ինչ է սպասում, բայց հետագայում էլ չեն էլ ուզում գնալ մեր մոտից, որովհետև իրան շատ հետաքրքիր է։ Աշխատանքը պետք է երեխայի հետ գործում ես, դու աշխատանքը պետք է այնպես նշփորեն վարես, որ երեխային գրավես, այսպես ասեմ, երեխան քեզ լսի, երեխան քեզ ընկալի քո խոսքը, հետաքրքիր լինի պարապմունքը։ Խոսքի ուժ զարգացման հիմնական պատճառները որոնք են, դրանք կարող են լինել նաև մի շարք հիվանդությունների հետևանք։ Այո, իհարկե լինում են մի շարք հիվանդությունների հետևանք, ինչպիսին աուտիզմի սպեկտրի խանգարում։ Այդ որոնք դեռևս բացահայտված չեն։ Այո, հենց այդ եմ ասում, գալիս են, հետո բացահայտվում է, որ տեսեք, այ այս խնդիրներն ունի ձեր երեխան, այդ պատճառով խոսքը չի զարգացել։ Դրա համար աշխատում է հատուկ հոգեբանը զուգահեռ, որպեսզի հաղթահարվի հոգեբանական խնդիրները, կամ այնտեղ էրգոթերապիստը պետք է աշխատի, որովհետև ինքը ունի շարժման մանր եւ ընդհանուր շարժողական խնդիրներ, անպայման պետք է, այո, հետազոտվի եւ բացահայտվի, եւ ծնողին բացատրում ենք իհարկե, հետո թե գնահատվում է երեխան նաեւ զարգացման մանկաբույժի կողմից, կարիք է լինում, որ զարգացման մանկաբույժի հետազոտություն է անցնում, գնահատվում է երեխայի զարգացման մակարդակը, եւ հետո աշխատում ենք։ Իսկ խոսքի զարգացման պատճառները կարող են լինել օրգանական եւ ֆունկցիոնալ։ Օրգանականի մեջ այ առանձնացնենք ժառանգական ֆակտորը եւ ինչպես նաեւ գլխուղեղում խոսքի կենտրոնների ախտահարման կամ ծայրամասային արտաբերական ապարատի, շուրթերի, լեզվի խնդիրները։ Իսկ ֆունկցիոնալ խանգարումների մեջ մտնում են, առանձնացնենք, այսպես ընդհանուր ասեմ, սոցիալական եւ հոգեբանական գործոնները։ Սոցիալականի մեջ, ուրեմն, սոցիալական միջավայրն է դա, սոցիալական բարենպաստ միջավայրը, այո, ազդում է երեխայի խոսքի զարգացման վրա, բառապաշարն է աղքատ լինում, ունենում են հնչարտաբերման դժվարություններ, խանգարումներ,
Իսկ հոգեբանական խնդիրներ ունենք, որ բերում են խոսքի և հաղորդակցման դժվարությունների։ Այստեղ կարելի է նշել նույնիսկ հոգեբանական խնդիրներից հենց աուտիզմի սպեկտրի խանգարումով երեխաներին, որոնք հաղորդակցման դժվարություններ ունեն։ Եվ այո, աշխատանքը երկարատև է, բայց շատ հաղթահարելի է, շատ այնքան հետաքրքիր դեպքեր են այդ երեխեքը աշխատում են, աշխատանքի արդյունքում շատ-շատ այսպես զգում ես, որ այդ երեխեքը իրոք կարիքն ունեին, այդ երեխեքը կարիքն ունեին այս միջամտության աջակցման, և դրա հետևանքով նույնիսկ ունենք լրիվ լավացումով դպրոց հաճախող երեխեք, որոնք ունեն արդեն ուսումնական հմտությունները ընկալելու հնարավորություն։ Լեզվի ցանցիկի կարճությունը կարող է պատճառ հանդիսանալ խոսքի ուշ զարգացման համար։ Ունենք դեպքեր, իհարկե, լեզվի ցանցիկի կարճությունը, այսպես ասեմ, լեզվի ցանցիկի կարճությունը միջամտություն պետք է, եթե ինքը շատ կարճ է և կխանգարի հնչարտաբերման արտաբերմանը, այսինքն որոշ հնչյունների արտաբերմանը, այնտեղ շչակաների, ռհնչյունի արտաբերմանը, սակայն դա պատճառ չի, որ երեխան չի խոսում։ Ունենք ծնողներ, որ ունենք դեպքեր, որ եթե սանձիկը կարճ է, ուրեմն չի խոսում, ուրեմն սանձիկը կարճ է, դրա համար էլ չի խոսում, բայց սանձիկի կարճությունը խոսքի պարապաշարի հարստացման կամ խոսքի զարգացման հետ չենք կապում, զուտ այո հնչարտաբերման դժվարությունների հետ չեն կարողանում որոշ հնչյուններ ասել։ Իսկ եթե փոքրիկ միջամտություն և այդ երեխան այդ հնչյունների հաղթահարվում են չունենան խնդիրները։ Տիկին Ասլանյան, և մեր հաղորդման վերջում կուզենայի, որպեսզի ձեր մասնագիտական այսպես խորհուրդը կամ հորդորը ուղեիք ծնողներին։ Ես խորհուրդ կտայի ծնողներին լինել շատ, ավելի լավ է լինել մի քիչ ավելի շատ, տեսնել ավելի շատ, ուշադիր լինել երեխայի, տեսնել երեխայի խնդիրները ավելի վաղ տարիքում, խորհուրդ կտայի նրանց ճիշտ խոսել երեխայի հետ, ճիշտ խոսել չի նշանակում շատ խոսել, այդ ասեմ, որ չէ, ասում ես խոսել երեխայի հետ, նշանակում է, հասկանում եմ, որ շատ պիտի ծավալվել խոսել, ոչ, խոսել երեխա, ճիշտ խոսել երեխայի հետ, այսինքն դանդաղ, հանգիստ, հասկանալի ձևով երեխային և ասեցի իրեն համապատասխան ֆունկցիոնալ բառապաշարով, և խաղալ, խաղ առնել միայն չի նշանակում դա խաղալ երեխայի հետ, խաղալիք առել ենք, ուրեմն վերջ, երեխան ապահովված է խաղալիքներով, ոչ, խաղալ երեխայի հետ, զբաղվել երեխայի հետ, շփվել երեխայի հետ, երեխան մեծանում է իր միջավայրում, իր շրջապատում տեսածով, լսածով, դրա համար պետք է խաղալ, խաղը բերում ենք, նախ նայենք տարիկային համապատասխան լինի խաղը, հետո խաղը մենակ չթողնել երեխան խաղը, անպայման խաղալ երեխայի հետ, հաղորդակցվել, տարբեր բազմազան խաղեր կան հիմա, պետք է ուղղակի զբաղվել երեխայի, ժամանակ գտնել, ինչքան էլ որ զբաղված լինել։ Այսինքն սկսած 1 տարեկանից, եթե ծնողը… Մինչև 1 տարեկանն էլ կարելի է։ Եթե վաղ տարիքում երեխայի մոտ նկատում է խոսքի զարգացվածության հետ կապված որևէ խնդիր, անմիջապես դիմել Գյումրու բժշկական կենտրոնի ավստրիական մանկական բաժանմունքի վերականգնողական ծառայություն։ Այո, մենք… Եվ այստեղ, այո, համալրված թիմը իր համապատասխան մասնագետներով կարձագանքի երեխայի խնդիրը։ Մեր աշխատանքը թիմային աշխատանք է, աշխատում ենք և անհատական, և խմբային աշխատանքներ ենք անում։ Շնորհակալ եմ շատ հետաքրքիր զրույցի համար։ Ես էլ եմ շնորհակալ։ Հարգելի հեռուստադիտողներ, իսկ ես ձեզ հիշեցնեմ, որ այսօր Մեդինֆոյի տաղավարում հյուրընկալել էին Գյումրու բժշկական կենտրոնի ավստրիական մանկական բաժանմունքի վերականգնողական ծառայության լոգոպեդ Գայանե Ասլանյանին։ Մեդինֆոն էր եթերում, կհանդիպենք։